Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ 26-ին եմ զրուցել սեպտեմբերի երեկոյան, շաբաթ օր էր, ասեց քնած եմ, զարմացա, որ չի զանգել, ասեց քնած եմ, մի քիչ լավ չէր զգում իրեն, ասեց առավոտյան կխոսենք, ու վերջ, ու էլ չխոսեցինք։ Առավոտյան արդեն առաջի հարվածից, հենց ԱԹՍ-ի առաջի հարվածից, այդ 29 հոգին, հոգու մեջ նաև ինքն էր։ Վերջ։ Դա եղել մեր վերջի խոսակցությունը։ Ինչ կհիշեք իր մասին։ Կյանքը սիրող, աշխուժ, հումորով, համեստ։ Սենց որ ծնողները մեկ-մեկ լսում եմ, ծնողները, որ իրենց երեխաների մասին խոսում են, ոնց որ բոլորս մի մարդու մասին խոսանք, բոլորը հումորով, գրագետ, խելացի, համեստ։ Չգիտեմ, այդ էր։ Նպատակները շատ նպատակներ ուներ։ Առաջի նպատակն էր, որ ծերանոց կառուցի, ծերանոց բարեգործություն անի։ Նախ առաջի, ամենաառաջի նպատակն էր, որ տուն պետք է կառուցեր սեփական վարդերով մեր համար։ Մայրիկ կինոյից էր ոգևորված, ասում էր, ես էլ մի հատ տուն եմ քո համար կառուցելու տենց վարդերով։ Մնացած գործերը, որ ծերանոց ունենա, ծերանոց օգնություն անի ծերերին։ Ջրագնդորդ էր սպորտի ասպարեզում, բայց համ էլ ավելի շատ ջրագնդակը իր հոբիներից կարելի ասել, իսկ ընդհանուր ինքը ավելի ֆինանսական ուղղություններ վերցրել, որ պետք է ֆինանսիստ դառնա։ Տենց։ Ձեր միակ երեխան։ Այո։ Մեր միակ երեխան էր, հիմա փառք Աստծո, ունենք մի հատ փոքրիկ, մի տարեկան, անունը Գոռ Հենրի։ Այդպես։ Ինչ եք կարծում, փոքրիկը հետո կիրագործի չկատարված։ Աստված տա։ Արտաքինով տարբեր են, լրիվ տարբեր են։ Հենրիկը ավելի սև, սևաչյա, հաստ հոնքերով, մեր փոքրիկը ավելի կապույտաչյա ու ավելի բաց գույնի։ Աստված տա Հենրիկիս ցանկությունները իրականացնի ինքը։ Մխիթարությունն իր մեջ եք գտել։ Այո, կարելի ասել, ուրիշ տարբերակ չունենք։ Սենց։